Հայաստանի պաշտպանության նախարարությունը Միացյալ Նահանգների բանակի ներկայացուցիչի նշանակմամբ Վաշինգտոնը մտադիր է աջակցել Երևանին անվտանգության ոլորտի կառավարման բարելավման հարցում, իջնել իր հերթին կնպաստի հայ-ամերիկյան հարաբերությունների ամրապնդմանը։ Այս մասին հայտարարել են ԱՄՆ դեսպանությունից, նշելով, որ խորհրդատուն ֆինանսավորվում է պետքարտուղարության կողմից։ Եվրամիության արտաքին քաղաքականության և անվտանգության հարցերով բարձրագույն ներկայացուցիչ Ջոզեփ Բորելը անդրադարձել է Եվրամիության կողմից 10 միլիոն եվրո արժողությամբ ռազմական աջակցությանը և վիզաների ազատականացման երկխոսության մեկնարկին։ Բորելը նշել է, որ այս որոշումները կամրապնդեն գործընկերությունը Հայաստանի հետ։ Սահմանադրական բարեփոխումների խորհրդի այսօրվա նշանակված նիստը տեղի չի ունեցել, այս մասին տեղեկացրել է խորհրդի անդամներից Դանիել Լեոնիսյանը, վերջինիս խոսքով պատճառը խորհրդի անդամներից մեկն է։ ԱՄՆ-ի դեպարտամենտի խոսնակ Մեթյու Միլլերը հայտարարել է, թե Հայաստանն ու Ադրբեջանը շարունակում են զգալի առաջընթաց գրանցել խաղաղության համաձայնագրի մշակման գործում։ Ռուսաստան և Ադրբեջանի փոխարտ գործնախարարները քննարկել են Եվրամիության և ՆԱՏՕ-ի հետ հարաբերությունների, ինչպես նաև Հարավային Կովկասի ներկայիս իրավիճակն, այդ մասին ասվում է Ռուսաստանի Դաշնության դիվանագիտական գերատեսչության հաղորդագրության մեջ։ Փարիզ Սեն-Ժերմենը ցանկանում է ձեռք բերել Նիկո Ուիլյամսին, մարկան հաստատում է դե ատլետիկի տեղեկությունը, որ Փարիզյան ակումբը հետաքրքրված է ատլետիկի վինգերի տրանսֆերով։